Բարև ձեզ սիրելի բարեկամներ, ես ուրախ եմ ողջունել ձեզ իմ աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի YouTube-յան ալիքում, որտեղ դուք կգտնեք գեր ճշգրիտ կանխատեսումներ, ինչպես համաշխարհային իրադարձությունների զարգացման, այնպես էլ Հայաստանի ապագայի մասին։ Եվ իհարկե ալիքի էջերում առկա են կանխատեսումներ բոլոր կենդանակերպերի համար, ինչպես տարվա կտրվածքով, այնպես էլ ամսվա կտրվածքով, եւ ամեն շաբաթ ավանդաբար ես ներկայացնում եմ գալիք շաբաթվա աստղացույց լուսնացույցը, լուսնի փոխհարաբերությունները, այլ մորակների հետ կանխատեսումները կենդանակերպերի համար։ Այնպես որ անպայման բաժանորդագրվեք ալիքին եւ դիտեք այս վիդեոները մինչեւ վերջ, որպեսզի մշտապես տեղեկացված լինեք այն մասին, թե ինչ է ձեզ սպասվում մոտ ապագայում։ Սիրելի բարեկամներ, մշտապես ինձ անդրադառնում եք, որպեսզի ես ավելի մանրամասն անդրադառնամ տարբեր կենդանակերպերի կանխատեսումներին շաբաթական տեսության մեջ, այսինքն աստղացույց լուսնացույցի մեջ, բայց ասեմ, որ ավելի մանրամասն կանխատեսումներ բոլոր կենդանակերպերի համար առկա են ամսական կանխատեսումներում եւ տարվա կանխատեսումներ, այնպես որ եթե կարիք ավելի մանրամասն տեղեկանաք ձեր արևային, արեգակնային կենդանակերպի մասին, անպայման դիտեք այդ վիդեոները, արդեն առկա են նաև արևելյան կենդանակերպերի համար կանխատեսումները 2026 կարմիր, հրեղեն, առնագույն ձիու տարվա համար։ Եվ եթե ցանկանում եք ել ավելի խորանալ տարվա անցուդարձի եւ իրադարձությունների մեջ, թե ինչ է ձեզ սպասվում անձամբ, ապա իհարկե խորհուրդ եմ տալիս անպայման անցնել անհատական խորհրդատվություն, նամանավանդ որ ձեր բազմաթիվ խնդրանքներով on-line խորհրդատվության համար 50% զեղչը շարունակվում է եւ կշարունակվի մինչև փետրվարի վերջ, որովհետեւ շատերը ինձ գրել էին, որ չեն հասցրել օգտվել այդ չինական նոր տարվա հետ կապված 50% զեղչից, իսկ այժմ զեղչը ես երկարացնում եմ զեղչի տևողությունը մինչև փետրվարի վերջ։ Սիրելի բարեկամներ, այնպես որ շտապեք, տեղերը խիստ սահմանափակ են ինչպես միշտ եւ իմ խորհրդատվությունը գիտեք որ գերճշգրիտ է, ես վերլուծում եմ ոչ միայն արևմտյան աստղաբանությունը ի տարբերություն այլ աստրոհոգեբանների, որոնք բլբուլ են կտրում գիշեր ցերեկ ձեզ կեղծ տեղեկություններ, կեղծ ապագա ներկայացնելով, ես ներկայացնում եմ իրականությունը, ես հեքիաթներ չեմ պատմում եւ վերլուծում եմ մի քանի համակարգերով, այդ թվում նաեւ բադզի չինական աստղաբանությամբ եւ նաեւ ձեռնազննությամբ, որը հնարավորություն է տալիս առավել ճշգրիտ կանխատեսումներ տալ եւ պատասխանել ձեզ հուզող բոլոր հարցերին։ Անպես որ շտապ եք օգտվել, դե բնականաբար անհատական խորհրդատվությունը ներառում է ձեր ամբողջ նատալ կամ ծննդյան հորոսկոպի վերլուծությունը, ոչ միայն արեգակնային նշանը, ես այս կանխատեսումներում ընդհանուր ներկայացնում եմ հիմնականում կանխատեսումները ձեր արեգակնային նշանի համար, լուսնի համար եւ ժամադիտակի կամ ասցենդենտի համար, եթե գիտեք իհարկե ձեր ծննդյան ժամը, եթե չգիտեք, ես հատուկ մեթոդներով դա ճշգրտում եմ եւ ներկայացնում եմ ամբողջական ձեր անհատական քարտեզը, որը վերաբերվում է ձեզ անհատապես եւ բնականաբար այդտեղ տարբեր մորակներ կարող են լինել տարբեր դիրքերում, իհարկե կանխատեսումները նաեւ արևելյան կենդանակերպերի համար, նույնպես ոչ միայն այն տարին, որի ժամանակ դուք ծնվել եք արևելյան կենդանակերպով, այլ նաեւ ամիսները, նաեւ ամիսն է կարող է տարբեր լինել, նաեւ օրն է տարբերվում, որ անհատապես է հաշվարկում, բոլորդ հարցնում եք, իսկ որ օրն եմ ես ծնվել, համեցեք խորհրդատվության, որովհետեւ օրը հաշվարկվում է անհատապես, սիրելի բարեկամներ, նաեւ ժամը։ Կարևոր է նաեւ ծննդյան վայրը, սիրելի բարեկամներ, իհարկե այդ ամենը հատուկ հաշվարկվում է եւ ներկայացվում է ձեզ ամբողջական կանխատեսում, ամբողջական, այսպես ձեր վիճակի իրական նկարագիր, որը հորինված չի, որը ըստ կեղծ ինչ որ մաստերներ են հայտնվել ֆենշուի, նորահայտ մաստերներ են հայտնվել, որոնք 1-2 այսպես
լեկցիաներ լսելով, ինչ որ ինձանից նույնպես սովորելով, հիմնականում այդ մաստերը ինձանից է սովորել, սիրելի բարեկամներ, հիմա իհարկե դա երբեք չի ասի ձեզ, բայց իմացեք, որ չինական մետաֆիզիկայի միակ լուրջ ուսումնասիրողը Հայաստանում դա ես եմ, սիրելիներս, եւ եթե կարիք կա, իհարկե դիմեք անպայման ինձ, դիմեք մասնագետին, ոչ թե այսպես 1-2 սկսնակ ինչ որ իրեն մաստեր է հրճակում, իրականում մաստեր մարդ կարող է դառնալ միայն մեծ փորձառություն ունենալուց հետո 10 տարուց ավելի սիրելի բարեկամներ զբաղվում եմ նաև բազի չինական աստղաբանությամբ եւ չինական մետաֆիզիկայով, այնպես որ արդեն եզրակացությունները թողնում եմ ձեզ անպայման համեցեք խորհրդատվության, որովհետեւ 26 թվականը իսկապես շատ անկանխատեսելի տարի է լինելու, բար տարի է լինելու, արդեն տարվա սկզբից մենք տեսնում ենք այդ ռազմաքաղաքական լարվածությունը, որը առկա է ամբողջ աշխարհում եւ կարծես մի կայծ է պակասում, որ սկսվի արդեն թեժ պատերազմը, հատկապես ԱՄՆ-ի եւ Իրանի Իսլամական Հանրապետության միջև այդ բախումը, նաեւ բավականին լարված են փոխհարաբերությունները Արևմուտքի եւ Ռուսաստանի միջև այդ ռուս-ուկրաինական կոնֆլիկտի ֆոնին իհարկե շատ բավականին բարդ իրավիճակ է ամբողջ աշխարհում ստեղծված եւ փետրվարը այն թեժ ամիսն է լինելու, որի ընթացքում արդեն իսկ մենք կտեսնենք որոշակի զարգացումներ, հատկապես փետրվարի երկրորդ կեսին։ Նու նաեւ փետրվարի առաջին կեսը նույնպես լի է զանազան աստղաբանական իրադարձություններով եւ այժմ ես կներկայացնեմ ձեզ փետրվարի երկրորդ շաբաթվա աստղացույց լուսնացույցը, լուսնի փոխհարաբերությունները այլ մորակներ հետ եւ կանխատեսումները կենթանակերպերի համար, այնպես որ դիտեք այս վիդեոն մինչեւ վերջ, սիրելի բարեկամներ, եւ այսպես ինչ է մեզ սպասվում փետրվարի 9-ից 15 ընկած ժամանակահատվածում։ Այստեղ բարեխառն օրը փետրվարի 9-ը, որովհետև արդեն փետրվարի 8-ի լույսի 9-ի գիշերը Երևանի ժամանակով 0:53 րոպեին լուսինը լարված քառակուսի կառաջացնի Մարս մոլորակի հետ, լուսինը գտնվում է 12 աստիճան կարիճում եւ Մարսը 12 աստիճան ջրհոսում։ Սա բավականին լարված գիշեր է, ագրեսիվ գիշեր, պետք է զգուշանալ, եթե գիշերը ճանապարհ եք ընկնում, նկատի ունեցեք, որ պետք է շատ զգուշ լինել ճանապարհներին, խուսափել լարվածությունից, խուսափել կոնֆլիկտներից, որովհետև լուսնի ու Մարսի այդ լարված քառակուսին կարող է զանազան անսպասելի այսպես հակամարտություններ եւ բախումներ առաջացնել։ Բարենպաստ է փետրվարի 9-ի առավոտը եւ օրվա առաջին կեսը ամենայն դեպս լինելու է հատկապես 8:09 րոպեին Երևանի ժամանակով լուսինը գեղեցիկ եռանկյունի կառաջացնի մեծ երջանկության մորակ Յուպիտերի հետ, որը շարունակաբար գտնվում է Խեցգետնում, 16 աստիճան Խեցգետնում գտնվում է մեծ երջանկության մորակ Յուպիտերը եւ 16 աստիճան կարիճում գտնվելու է լուսնի, իհարկե լուսնի եւ Յուպիտերը գեղեցիկ այդ եռանկյունին կբերի նոր դրական զարգացումներ, միջանձնային փոխհարաբերությունների բարելավում, լավ է ինչ որ ֆինանսական գործարքների համար, լավ է առևտրի համար, լավ է ինչ որ գործնական զանազան պայմանավորվածություններ կյանքի կոչելու համար, թեպետ եւ լուսինը շարունակելու է գալիք շաբաթվա ընթացքում մարել, իսկ մարող լուսնի ընթացքում իհարկե անբարենպաստ է նոր գործ սկսելը, դու դա իհարկե գիտեք, ես մշտապես դա ձեզ ներկայացրել եմ, բայց պետք է ասել, որ նոր է սկսվում ձիու տարին, իսկ այդ ամանորը փաստորեն չինական, որը այս տարի փետրվարի 4-ից 17-ն է, դա իհարկե այն կախարդական ժամանակն է, մոգական ժամանակն է, երբ պետք է շատ դրական զարգացումներով եւ իրադարձություններով եւ ապրումներով լցնել ձեր կյանքը, որպեսզի ողջ գալիք տարին, այսինքն այդ լարված, անկանխատեսելի, գեր էմոցիոնալ ձիու տարին լինի առավել բարենպաստ ձեզ համար, այնպես որ փետրվարի 9-ին բացառիկ օրերից, հատկապես օրվա առաջին կեսը ժամը 8-ից հետո Երևանի ժամանակով, որը կնպաստի այդ դրական
զարգացումների եւ էմոցիաների ներգրավմանը ձեր կյանք, սիրելի բարեկամներ, իհարկե սա շատ բարենպաստ է հատկապես ջրի նշանների համար։ Մեզ մոտ օրը ավարտվում է իհարկե լարվածությամբ 16:42 րոպեին փետրվարի 9-ին Երևանի ժամանակով 16:42 րոպեին լուսինը լարված քառակուսի կառաջացնի արեգակետ, որը գտնվում է 20 աստիճան ջրհոսում եւ 20 աստիճան կարիճում գտնվելու է լուսինը։ Իհարկե սա վերջին քառորդն է լուսինը արդեն մարում է եւ գիտեք, որ նորալուսինը փետրվարյան տեղի կունենա փետրվարի 17-ին եւ կնշանավորվի արևի օղակաձև խավարմամբ եւ լուսնային նորացույցով կարմիր, հրեղեն, արնագույն ձիու տարվա սկզբում, այսինքն վերջնականորեն իր իրավասությունների, լիազորությունների մեջ տարին կմտնի հենց փետրվարի 17-ին արևի օղակաձև խավարմամբ, որը եւ ընդգծում է այս տարվա լարված, անկանխատեսելի եւ բարդ լինելը, սիրելիներս, ես դա ներկայացրել եմ ձեզ, պատմել եմ դեռևս անցած տարվա կեսերից, այնպես որ երբ դուք գրում եք ես լսել եմ, դուք ինձանից եք լսել, որ կարմիր հրեղեն ձիու տարին սկսվում է փետրվարի 17-ին, դեպի դրա մասին խոսել եմ դեռևս անցած տարվա հունիսից։ Եվ սիրելիներս, իհարկե ամենակարևոր օրերից մեկը դա փետրվարի 10-ն է լինելու, արդեն 6:15 րոպեին Երևանի ժամանակով վաղ առավոտյան լուսինը լարված դիմակայության մեջ կմտնի անսպասելի փոփոխությունների մոլորակ Ուրանի հետ, որը շարունակաբար ուտում է ցլիկների ներվերը, գտնվելով առայժմ 27 աստիճան ցուրտ կենդանակերպում։ Ճիշտ է, Ուրանը փետրվարի 4-ից արդեն ուղընթաց է եւ աստիճանաբար լքում է ցուլ կենդանակերպը, բայց այնուամենայնիվ դեռևս շարունակում է նրա անկանխատեսելի եւ խառնակիչ ազդեցությունը ցուլիկների վրա եւ լուսնի իհարկե Ուրանի դիմակայությունը շատ մեծ լարվածություն կառաջացնի փետրվարի 10-ի առավոտյան, նախ ճանապարհներին, լոգիստիկայի հետ կապված ինչ որ խնդիրներ կարող են լինել, կապի հետ կապված բնական տարերային աղետների հետ կապված, նաև մարդածին աղետների հետ կապված եւ այլն։ Ընդհանրապես, քանի որ այժմ արդեն Մերկուրին մտել է իր այդ հանգույցի մեջ, այսպես կոչված, փետրվարի 7-ից հետո արդեն իսկ մտնելով ձկներ, Մերկուրին նպաստելու է զանազան լարվածությանը, չգիտեմ, ինչ որ հենց ճանապարհների հետ կապված խնդիրներին, խոչընդոտներին, ավիափոխադրումների հետ կապված խնդիրներին, խոչընդոտներին, իհարկե այդ ամենը առավել, այսպես գունեղ, առավել ընդգծված եւ առավել հաճախակի մենք կտեսնենք այն ժամանակ, երբ Մերկուրին դառնա հետընթաց, իսկ դա կլինի արդեն փետրվարի վերջում։ Եվ արդեն սիրելիներս 10:32 րոպեին լուսինը նախ գեղեցիկ եռանկյունի կառաջացնի Սատուրն մորակետ, որը գտնվելու է 29 աստիճան ձկներում եւ լուսինը 29 աստիճան կարիճում։ Իսկ ժամը 11-ին լուսինը լարված քառակուսի կառաջացնի Սիրով գեղեցկության մորակ Վեներայի հետ, որը նույնպես գտնվում է 29 աստիճան ջրհոսում։ Եվ արդեն պատրաստվում է ամսի փետրվարի 10-ին առավոտյան արդեն պատրաստվում է լքել ջրհոսը։ Իհարկե լուսնի եւ Վեներայի այդ լարված փոխհարաբերությունները նպաստելու են կանանց միջև հատկապես փոխհարաբերությունների լարվածությանը, ընտրության հետ կապված խնդիրներ, եւ Վեներայի եւ լուսնի քառակուսիները միշտ բարդացնում են ընտրություն, պես որ եթե ծրագրել եք ամսի 10-ի առավոտյան ժամը 10:10, 11-ին գնալ խանութ, ապա հիշեք, որ ընտրությունը բարդ է լինելու։ Եվ 11:21 րոպեին արդեն լուսինը լքելու է կարիճ կենդանակերպը եւ մուտք կգործի աղեղնավոր, սիրելի բարեկամներ, այստեղ 12:11 րոպեին լուսինը Երևանի ժամանակով 12:11 րոպեին լուսինը գեղեցիկ եռանկյունի կառաջացնի Նեպտունի հետ, որը արդեն իսկ գտնվում է խոյ կենդանակերպում եւ այնուհետեւ 14:18 րոպեին Սիրով գեղեցկության մորակ Վեներան կլքի ջրհոսը, որտեղ նա քմահաճ է, շատ ազատասեր է, շատ այսպես անկայուն է իր զգացմունքներում, այսինքն անվճռորոշ է իր զգացմունքներում, շատ այսպես բարձր
պահանջներ ունի Վեներան ջրհոսում, ինչ որ դիեզերական պահանջներ ունի, եւ նա Վեներան մուտք կգործի ձկներ, որտեղ իհարկե նա ավելի լավ է իրեն զգում, ավելի այսպես Վեներան ձկներում էմոցիոնալ է, ավելի փափուկ է, ավելի հարմարվող է, ավելի սիրառատ է, ավելի սիրահարվող է, այնպես որ այս Տրնդեզի եւ Սուրբ Սարգսից հետո Տրնդեզի եւ արդեն Սուրբ Վալենտինի օրվա հետ կապված Վեներան ավելի բարեհաճ կգտնվի սիրահար զույգերի նկատմամբ եւ Վեներան ձկներում կգտնվի մինչեւ 26 թվականի մարտի 6-ը սիրելի բարեկամներ Այնուհետև 19:27 րոպեին Լուսինը վեցանկյուն կառաջացնև Պլուտոն մորակի հետ, որը գտնվում է 3 աստիճան ջրհոսում։ Իհարկե, բարձրագույն մորակների փոխհարաբերությունները հենց փետրվարի 10-ին նրանք հուշում են մեզ, որ արդեն այդ համաշխարհային կառավարությունը որոշումը ներկայացրել է բոլոր խառը իրավիճակներում գտնվող այդ թեժ կետերի հետ կապված եւ արդեն մենք դրա մասին անպայման կիմանանք։ Դե իհարկե պատահական չէ նաեւ Ջեդի Վենսի այցը Հայաստան, որը բացառիկ է, որովհետև ամենաբարձրագույն պաշտոնյան է ամերիկյան, որը այս տարիների ընթացքում երբևէ ժամանել է Հայաստան Նենսի Փելոսիից հետո։ Իհարկե մենք տեսանք, թե ինչ եղավ Նենսի Փելոսի ժամանումից հետո Հայաստան, անգամ ես հիշում եմ, որ շատ խեյտինգ է ենթարկվում, շատ վատ մեկնաբանություններ էին գրվում իմ եթերից հետո, որտեղ ես ներկայացրեցի, որ որևիցե լավ դրական զարգացումներ Նենսի Փելոսի այցից հետո սпасել ուղղակի դա միամտություն է եւ այդպես էլ եղավ, այդպես էլ այդ լարվածությունը ռազմաքաղաքական ավելի խորացավ մեր տարածաշրջանում եւ այժմ նույնպես սպասեք ռազմաքաղաքական լարվածության թեժացմանը, որովհետեւ դա իհարկե պատահական չէ, որ Ջեդի Վենսը ժամանում է Հայաստան։ Իհարկե, եթե ձեզ հետաքրում է, ինչու հենց փետրվարի 9-ին, որտեվ այդ մակարդակի պաշտոնյաները իհարկե մշտապես ճամփորդում են հատուկ հաշվարկված օրերի եւ ժամերին, որովհետեւ այսպես ասած նրանք լուծում են մի քանի խնդիրներ, նրանք իրավունք չունեն սայթաքելու, նրանք իրավունք չունեն պատահականորեն այսպես ծուղակի մեջ հայտնվելու, ինչ որ բարդ իրավիճակի մեջ հայտնվելու։ Միաժամանակ նրանք լուծում են իրենց անձնական խնդիրները, այսինքն գիտեք, որ կա գոյություն ունի, իհարկե դա միայն ինձանից եք լսել հաստատ, հաղթելու արվեստը, չինական ցիմեն գիտելիքը, գիտությունը, որը հաղթելու արվեստն է, որը ոչ ամեն 2 ժամը մեկ այդտեղ հատուկ էներգիաների փոխհարաբերությամբ ներկայացնում է, թե ինչպիսի որ ուղություններով ավելի բարենպաստ է էներգետիկ հոսքերը, այսինքն ամեն 2 ժամը մեկ այդ հոսքերը իհարկե փոխվում են, էներգիաները փոխվում են եւ դուք կարող եք զգալիորեն բարելավել ձեր հաջողությունը, թե ունեք այդ գիտելիքը։ Իհարկե նաեւ կա ամսվա մեջ այդպիսի բարենպաստ էներգիաների բաշխվածությունը, կա նաեւ օրվա մեջ, կա նաեւ ժամի մեջ, դա հաշվարկվում է արդեն հատուկ բարդ ինչ որ չինական այսպես բանաձևերով եւ այդ ամենի մասին ես ավելի մանրամասն ներկայացնում եմ հաջողության բանալի փակ տելեգրամյան ակումբում։ Եթե ունեք այդպիսի ցանկություն, իհարկե անպայման բաժանորդագրվեք, նույնպես 50% զեղ չէ գործում մինչեւ փետրվարի վերջը, որտեվ այնտեղ ամեն ամիս ես ներկայացնում եմ նաեւ փողաբեր կոդերը, նաեւ փողաբեր տրվածքների օրերը եւ շատ ավելի մանրամասն խոսում ենք չինական մետաֆիզիկայի մասին, ինչպես բարելավել հաջողությունը, այսպես Ջեդի Վենսը իրականում նաեւ ես առաջ անգամ ճիշտ ասած դա նկատեցի Հիլարի Քլինտոնի այցի ժամանակ մեր այս տարածաշրջան, երբ տեսա, որ զարմանալիորեն նա հատուկ հենց ցիմեն կառույցին է, այսպես ասած, որ ոնց որ ճանջերը մեղրի վրա են հավաքում, այդպես էլ նրանք հավաքվում են այդ բարենպաստ էներգետիկական կառույցների վրա եւ կարծում եմ, որ Ջեդի Վենսը նույնպես այդ հենց այդ կառույցով հատուկ հաշվարկված իհարկե ամերիկյան այդ
էզոտերիկների, չինական մետաֆիզիկայի մասնագետների, աստղաբանների կողմից հաշվարկված այդ ուղիով է ճամփորդում, տևական ճամփորդությունները նրանք պահանջում են իհարկե եւ համապատասխան ֆիզիկական առույգություն եւ համապատասխան հաջողության հետ անկանխատեսելի անսպասելի ինչ որ զարգացումներ տեղի չունենան եւ այնպես որ շատ հետաքրքիր է հենց որ նա ամսի 9-ին է գալիս, նա մանավանդ որ Լուսինը եւ Յուպիտերը լինելու են լավ եռանկյունի փոխհարաբերության մեջ։ Նու սա ըստ արևմտյան աստղաբանության, իսկ ըստ չինական մետաֆիզիկայի թե ինչ օրինաչափություններ են այնտեղ ներդրված։ Իհարկե ես եթե ձեզ հետաքրիր է կներկայացնեմ մոտակա Facebook-յան կիրակնօրյա եթերում իհարկե գրեք մեկնաբանություններում, եթե ձեզ դա հետաքրքիր է, սիրելի բարեկամներ, անպայման կանդրադառնամ։ Եվ փետրվարի 11-ին, փետրվարի 10-ի 11-ի լույս 11-ի գիշերը ժամը 1-ին Երևանի ժամանակով Լուսինը լարված քառակուսի կառաջացնի Մերկուրիի հետ 6 աստիճան աղեղնավորում գտնվում է Լուսինը եւ 6 աստիճան ձկներում գտնվելու է Մերկուրին։ Նո արդեն գիտեք, որ Մերկուրին փետրվարի 7-ից մուտք է գործել ձկներ։ Եւ իհարկե այստեղ նույնպես լոգիստիկայի հետ կապված այդ գիշերային ժամերին շատ անբարենպաստ իրավիճակ է ճանապարհներին խոչընդոտներ 17:42 րոպեին Լուսինը վեցանկյուն կառաջացնի Մարս մորակի հետ, որը գտնվում է 15 աստիճան ջրհոսում եւ 15 աստիճան աղեղնավորում գտնվում է Լուսինը։ Նու սա իհարկե բարենպաստ է փետրվարի 11-ը ակտիվության համար, հատկապես ֆիզիկական ակտիվության համար, հատկապես երեկոյան ժամերը։ Եվ շատ հետաքրքիր է եւ բարդ է մեր մոտ փետրվարի 12-ը Երևանի ժամանակով 10:52 րոպեին Լուսինը վեցանկյուն կառաջացնի նախ Արեգակի հետ 23 աստիճան ջրհոսում Արեգակն է 23 աստիճան աղեղնավորում Լուսինն է։ Իհարկե սա վերջին բարենպաստ Լուսնի եւ Արեգակի միջեւ փոխհարաբերությունն է խավարումից առաջ, արևի օղակաձև խավարումից առաջ եւ 23:28 րոպեին հատկապես շատ լարված կլինի փետրվարի 12-ի գիշերը Լուսինը քառակուսի կառաջացնի նաեւ Սատուրն մորակի հետ 29 աստիճան ձկներում գտնում է Սատկած ձկան աստիճանում Սատուրնը պատահական չէ որ Վենսը գալիս է հենց այն ժամանակ երբ Սատուրնը գտնվում է այդ աստիճանում եւ 29 աստիճան աղենավորում գտնվում է Լուսին։ Իհարկե երեկոն շատ լարված կլինի փետրվարի 12-ին հատկապես միջանձնային փոխհարաբերությունների մեջ զգացմունքները դրսևորելու հետ կապված բական խնդիրներ է առաջացնելու այս Լուսնի եւ Սատուրնի քառակուսին լարված, իսկ 23:44 րոպեին Երևանի ժամանակով Լուսինը մուտք կգործի այծ եղջյուր։ Բարեխառն օր է մեզ մոտ փետրվարի 13-ը։ Փետրվարի 12-ի լույս 13-ի գիշերը 0:43 րոպեին Լուսինը լարված քառակուսի կառաջացնի Նեպտունի հետ, այնպես որ հնարավոր են մղձավանջային երազներ 0 աստիճան խոյ կենթանակերպում Նեպտունը եւ 0 աստիճան այծ եղջյուրում գտնվելու է Լուսինը 6:22 րոպեին Լուսինը գեղեցիկ վեցանկյուն կառաջացնի նաև Վեներայի հետ 3 աստիճան ձկներում Վեներան 3 աստիճան այծ եղջյուրում Լուսինը եւ 22:17 րոպեին Լուսինը նաև վեցանկյուն կառաջացնի Մերկուրիի հետ, որը խիստ բարենպաստ է միջանձնային հարաբերությունները կարգավորելու համար։ Իսկ փետրվարի 13-ի լույս 14-ի գիշերը Երևանի ժամանակով 4:11 րոպեին չարաբաստիկ Սատուրնը վերջապես կլքի ձկները մշտապես կլքի ձկները արդեն եւ մուտք կգործի խոյ կենթանակերպ 2 տարով մինչեւ 2028 թվականի մարտ ամիսը։ Իհարկե թե ինչպիսի զարգացումներ են սպասվում կենթանակերպերին Սատուրնի դիրքի փոփոխության հետ ես արդեն մանրամասն ներկայացրել եմ թե ամսվա կանխատեսումներում, թե տարվա կանխատեսումներում, թե Facebook-յան եթերներում մի քանի տեղ ներկայացնում եմ, այնպես որ մի հարցրեք թե ինչ է սպասվում կենթանակերպերին, արդեն ես շատ խոսել եմ դրա մասին, եթե ձեզ հետաքրքրում է ավելի մանրամասն կանխատեսումներ, համեցեք խորհրդատվության։ Եվ
Նախ առավոտյան բավականին լարված մորակային փոխհարաբերությունը 7:27 րոպեին լուսինը փետրվարի 14-ին դիմակայության մեջ կմտնի Ուրան մորակի Յուպիտեր մորակի հետ 16 աստիճան խեցգետնում Յուպիտերն է եւ 16 աստիճան այդ եղջերում գտնվելու է լուսինը։ Իհարկե սա անբարենպաստ ինչ որ խոշոր գնումների, ձեռքբերումների, գործարքների համար այդ փետրվարի 14-ի առավոտյան անբարենպաստ է։ Եվ 5:31 րոպեին արդեն 5:31 արդեն փետրվարի 15-ին 5:31 րոպեին լուսինը գեղեցիկ եռանկյունի կառաջացնի անսպասելի փոփոխությունների մոլորակ Ուրանի հետ, որը բարենպաստ է հենց փետրվարի 15-ը շատ բարենպաստ է աստղաբանական կանխատեսումների համար, որտեվ Ուրանը հենց ղեկավարում է աստղաբանությունը, իսկ լուսինը բարենպաստ այսպես կբացի մեր աչքերը, որպեսզի մենք հստակ տեսնենք ապագան, այնպես որ համեցեք խորհրդատվության։ Եվ նամանավանդ որ 10:16 րոպեին փետրվարի 15-ին արդեն լուսինը մուտք կգործի ջրհո, սիրելիներս։ 10:32 րոպեին լուսինը վեցանկյուն կառաջացնի Սատուրնի հետ, որը արդեն փետրվարի 14-ին մուտք է գործել Խոյ կենդանակերպ, եւ 11:21-ին նաեւ վեցանկյուն կառաջացնի Նեպտունի, իսկ 18:10 րոպեին կմիանա Պլուտոնի հետ։ Իհարկե, Կիրակին փետրվարի 15-ը բավականին այսպես կարևոր օր է հենց ռազմաքաղաքական ինչ-որ որոշումների համար, ուժային կենտրոնների մինչև փոխհարաբերությունները հստակեցնելու համար, նամանավանդ Լուսնի եւ Պլուտոնի միությունը 18:10-ին փետրվարի 15-ին 3 աստիճան ջրհոսում։ Պես որ շատ կարևոր շաբաթ է մեզ սպասվում, սիրելի բարեկամներ, շատ այսպես ապագային միտված շաբաթ է սպասվում եւ հատկապես այսինքն ինչ է տեղի ունենում, ամփոփվում է անցած շրջանը եւ հիմքերը դրվում է գալիք շրջանի համար, ինչ որ նոր զարգացումների համար, որոնք իհարկե արդեն տեղի կունենան 26 թվականի ընթացքում Կարմիր հրեղեն ձիու տարում։ Իսկ այժմ սիրելի բարեկամներ ներկայացնեմ, թե ինչ է սպասվում կենդանակերպերին փետրվարի երկրորդ շաբաթվա ընթացքում, փետրվարի 9-ից 15-ը ընկած ժամանակահատվածում։ Նախ ասեմ, սիրելի բարեկամներ, կրկնվեմ, որ դուք անդադ հարցնում եք եւ խնդրում եք ավելի մանրամասն ներկայացնել առանձին կենդանակերպերի կանխատեսումները։ Սիրելի բարեկամներ, շատ մանրամասն ներկայացնում եմ բոլոր կանխատեսումները ամսվա եւ տարվա այդ կանխատեսումներում 26 թվականի եւ փետրվարի կանխատեսումները արդեն կան եւ 26 թվականի կանխատեսումները բոլոր արևելյան եւ արևմտյան կենդանակերպերի համար։ Այնպես որ կարող եք դիտել այդ վիդեոները եւ ավելի հստակ պատկերացում կազմել։ Իսկ եթե ցանկանում եք ավելի մանրամասն, շատ ավելի մանրամասնությունների խորությամբ պատկերացնել, թե ինչ է ձեզ սպասվում 2026 թվականի ընթացքում Կարմիր հրեղեն ձիու տարվա ընթացքում, իհարկե պետք է անցնեք անհատական խորհրդատվություն, որը հիշեցնեմ, որ մինչև փետրվարի վերջը 50% զեղչ է գործում on-line խորհրդատվության համար, այնպես որ շտապեք, տեղերը խիստ սահմանափակ են։ Իսկ այժմ ներկայացնեմ, թե ինչ է սպասվում Խոյերին փետրվարի երկրորդ շաբաթվա ընթացքում։ Բարեխառն շաբաթ է լինելու, սիրելի Խոյեր, փետրվարի 9-ից 10-ը զգուշացեք անսպասելի զարգացումներից, խնդիրներից, ճանապարհներին եւ ֆինանսների հետ կապված։ Փետրվարի 10-ից 12-ը լավ լուր արտասահմանից կամ նվերից 12-ից 15-ը կարևոր գործնական հարց է լուծվելու ձեզ համար, սիրելի խոյակներ։ Եվ ցուլիկների համար նույնպես բավականին լարված է անցնելու գալիք շաբաթը փետրվարի 9-ից 10-ը զգուշացեք, սիրելի ցուլեր, ձեզ զուգընկերների եւ գործընկերների հետ բախումներից հետո դժվար կլինի վերականգնել հարաբերությունները։ Փետրվարի 10-ից 12-ը զգուշացեք անսպասելի զարգացումներից, հնարավոր է ձեզ անսպասելի գումարներ պետք գան հարցեր լուծելու համար, առողջության հետ կապված օրինակ հարցեր լուծելու համար, բայց մեծ վարկեր եւ պարտքեր այդ օրերին վերցնել ցանկալի չէ։ Փետրվարի 12-ից 15-ը սիրելի ցլիկներ, սպասեք լավ լուրեր արտասահմանից, հնարավոր է նաեւ ճամփորդություն։ Բարդ շաբաթ է սպասվում նաեւ երկվորյակներին, սիրելի երկվորյակներ, փետրվարի 9-ից 10-ը ընթացիկ աշխատանքային հարցեր եք լուծել, նաեւ առողջության հետ կապված հարցեր։ Փետրվարի 10-ից 12
12-ը զգուշացեք ձեր զուգընկերների եւ գործընկերների հետ բախումներից, որտեղ հետո բաց կլինի վերականգնել հարաբերություններից 12-ից 15-ը փետրվարի զգուշացեք անսպասելի զարգացումներից, անսպասելի խնդիրներից ճանապարհների վրա, ֆինանսական խնդիրներից, բայց մեծ վարկեր կամ պարտքեր վերցնել ցանկալի չէ։ Սիրելի խեցգետինիկներ, ձեզ համար նույնպես բարեխառն է լինելու գալիք շաբաթը, փետրվարի 9-ից 10-ը շատ բարենպաստ օրեր են, հատկապես երեխաների համար, երեխաների խնդիրները լուծելու համար, նաև բիզնեսի համար։ Փետրվարի 10-ից 12-ը լուծելու եք ընթացիկ աշխատանքային հարցեր եւ առողջության հետ կապված հարցեր, իսկ փետրվարի 12-ից 15-ը զգուշացեք ձեր զուգընկերների եւ գործընկերների հետ բախումներ, որտեղ հետո դժվար կլինի վերականգնել հարաբերությունները։ Սիրելի առյուծիկներ, ձեզ համար եւս բարեխառն է անցնելու գալիք շաբաթը փետրվարի 9-ից 10-ը հիմնականում լուծելու եք տան ընտանիքի ծնողների հետ կապված հարցեր, հնարավոր է նաև տան առքուվաճառք։ Փետրվարի 10-ից 12-ը լավ օրեր են ձեզ համար, սիրելի առյուծակներ, հատկապես երեխաների հետ կապված հարցեր լուծելու համար, հանգստի համար, հաճույքների համար եւ բիզնեսի համար։ Փետրվարի 12-ից 15-ը հիմնականում զբաղվելու եք ընթացիկ հարցերով, նաև աշխատանքային հարցերով, կենցաղային հարցերով եւ առողջության հետ կապված հարցերով։ Սիրելի ձկնիկներ, սիրելի կույսիկներ, կույսակներ, հա, ձկնիկներ անունս տվեցին, փետրվարի 9-ից 10-ը կարճ ճանապարհ է գնալու, որի ընթացքում հնարավոր են հետաքրքիր ծանոթություններ եւ կարեւոր լուրեր ստանաք։ Փետրվարի 10-ից 12-ը լուծելու եք տան ընտանիքի ծնողների հետ կապված հարցեր, իսկ 12-ից 15-ը շատ բարենպաստ օրեր են երեխաների համար, հաճույքների, հանգստի եւ բիզնեսի համար։ Սիրելի կշերքիկներ, ձեզ համար եւս բարենպաստ է գալիք շաբաթը։ Փետրվարի 9-ից 10-ը բարենպաստ է ֆինանսական գործունեության համար, փող եք ստանալու։ Փետրվարի 10-ից 12-ը կարճ ճանապարհ է գնալու, որի ընթացքում հետաքրքիր ծանոթություն կամ լավ լուրեր քույրերից կամ եղբայրներից։ Իսկ փետրվարի 12-ից 15-ը տան ընտանիքի ծնողների հետ կապված հարցեր եք լուծելու, հնարավոր է բնակարանի տան առքուվաճառք։ Սիրելի կարիճակներ, ձեզ համար շատ կարևոր է լինելու գալիք շաբաթը եւ բարենպաստ։ Փետրվարի 9-ից 10-ը հիմնականում ուշադրություն դարձրեք ձեր արտաքին հմայքի եւ գեղեցկությանը, լուծեք անձնական եւ գործնական բնույթի խնդիրներ, հաջողությունը ձեր կողմն է։ Փետրվարի 10-ից 12-ը բարենպաստ է ֆինանսական գործունեության համար, փող եք ստանալու, իսկ փետրվարի 12-ից 13-ը կարճ ճանապարհ է գնալու, որի ընթացքում լավ լուրեր կստանաք։ Աղեղնավորներ, բարեխառն է անցնելու ձեզ համար գալիք շաբաթը, փետրվարի 9-ից 10-ը ակտիվանալու են ձեր գաղտնի թշնամիները, զգուշ եղեք սիրելի աղեղնավորներ։ Փետրվարի 10-ից 12-ը զբաղվեք ձեր արտաքին հմայքով, տեսքով եւ գեղեցկությամբ, հաջողությունը ձեր կողմն է։ Փետրվարի 12-ից 15-ը բարենպաստ է ֆինանսական գործունեության համար, փող եք ստանալու։ Այդ եղջյուրիկներ, ձեզ համար եւս բարեխառն է լինելու գալիք շաբաթը, փետրվարի 9-ից 10-ը ընկերական միջավայրում շատ կարևոր հնարավոր է ծանոթություն, կարևոր երազանքի իրագործում եւ կուրախացնել նաեւ ձեր չափահաս երեխաները։ Փետրվարի 10-ից 12-ը ակտիվանալու են ձեր գաղտնի թշնամիները, սիրելի այդ եղջյուրներ, զգուշ եղեք։ Իսկ փետրվարի 12-ից 15-ը զբաղվեք ձեր արտաքին հմայքով, տեսքով եւ գեղեցկությամբ, հաջողությունը ձեր կողմն է։ Սիրելի ջրհոսներ, բարեխառն են լինելու գալիք շաբաթը նաև ձեզ համար։ Փետրվարի 9-ից 10-ը կարևոր գործնական հարց է լուծվելու ձեզ համար պետական դրան հետ կապված, փաստաթղթերի, պաշտոնի աշխատանքի հետ կապված։ Փետրվարի 10-ից 12-ը կարևոր ինչ-որ երազանք է իրագործվելու ձեզ համար եւ ընկերական միջավայրում հնարավոր է հեռանկարային ծանոթություն։ Փետրվարի 12-ից 15-ը զգուշացեք գաղտնի թշնամիների ակտիվությունից։ Սիրելի ձկնիկներ, ընդհանուր առմամբ ձեզ համար բարենպաստ է գալիք շաբաթը։ Փետրվարի 9-ից 10-ը լուրեր արտասահմանից կամ նվեր, հնարավոր է ճամփորդություն։ Փետրվարի 10-ից 12-ը կարևոր գործնական հարց է լուծվելու ձեզ համար, պետական դրան հետ կապված, փաստաթղթերի հետ կապված, աշխատանքի պաշտոնի հետ կապված, հասարակական կարգավիճակի հետ կապված, հնարավոր է նաև օրինակ ամուսնության առաջարկություն։ Փետրվարի 12-ից 15-ը կարևոր երազանք է կատարվելու ձեզ համար եւ նաեւ
եւ ջերմ ընկերական միջավայրում հնարավոր է շատ հեռանկարային ծանոթություն ձեզ կուրախացնի նաեւ ձեր չափահաս երեխաները սիրելի ձկնակներ։ Ահա այսքանը սիրելի բարեկամներ այն մասին թե ինչ է մեզ սպասվում գալիք շաբաթվա ընթացքում փետրվարի 9-ից 15 ընկած ժամանակահատվածում անպայման բաժանորդագրվեք աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ իմ YouTube-յան ալիքին, կիսվեք այս վիդեոներով սոցցանցերում եւ նաեւ հետեւեք ինձ ոչ միայն YouTube-ում, այլև ես երկու YouTube-յան ալիք ունեմ, իդեպ հիշեցնեմ նաեւ Աստրոմագիա եւ Թալիսմաններ իմ մոգական YouTube-յան ալիքն է, հետեւեք ինձ Facebook-ում, TikTok-ում, Instagram-ում, Telegram-ում, ես ձեզ մաղթում եմ ամենայն բարի, կհանդիպենք, ցտեսություն։